սիրուս, եղբայրն է, կանչես։ Էլի ուրախ կլիներ քեզի համար, եւ ինքն է ինձ Աստծո նվեր ղրկել, որ ես իրան հանգիստ թողնեմ, որովհետեւ ինքը ամեն իրա մոտ գնալուց հետո մենակ ասեր՝ «Մամ, հերիք էլ ասելի»։ Տես, այսինքն Ես գալու եմ, երազ է գալիս, հերիք էլ ասես գալու եմ, ես քեզ խոսք տվել եմ, գալու եմ։ Երևի ինքը ուղարկեց էս փոքրիկին, որ ես իրան հանգիստ թողամ, չլացեղնեմ էլի, երևի իրան հանգստացնող, որ իրան շատ չնեղեցնեմ էլի, լաց չեղնի, որ ինքը երևի այնտեղ չտանջվի։ Բատեշկան էլ կուզե հասմիկների պես լինի, ինքը իմ առաջինն է, իրան փոխարինող ոչ մեկ չի լինի։ Ժիրուսը, հա։ Իմ որդս է։ Քան որ անհոգ մանկություն, իսկական իրա մանկությունն է, անհոգ մանկություն։ Մենք էլ եղնենք, էլի ես երան, ես տարիքին եղնենք, որ ոչ մի բան դարդ չունենանք։ Էլի եթե ծառայություն եղնի, տալու եմ էստա ծառայ։ Կապ չունի, որ աղջիկ է։ Եթե հասնում աղջիկն էլ ա ծառայում, ինքն էլ պիտի ծառայ։ Թող գնա ծառայ։ Ես էլ եմ ծառայել։ 92 թվի պատերազմին էլ ես եմ ծառայել։ Վիրավորված եմ, լիքը ոսկոր եկով, երկու կոնտուզիա ունի։ Ես թղթով, մեդալով, բանով Վազգեն Սարգսյանի լավ զինվոր եմ եղել, ես էլ եմ այն վախտը ծառայել։ Ու եկել եմ երեխուս այդպես սերմանել եմ, որ զանգում էի, խոսում էի, ասում էի, «Ժիրո, տեղը սա գամ տանեմ», ասում էր, «Պապ, տղա եմ, դու պատերազմը ոնց ես պատմում»։ Ոնց որ պատմեցիր, տղա ենք, մի կուքան, կուքան, չենք կա, չենք կա, ջան, սաղան, դու ոնց էիր ասում, պապ ջան, հույս չունեի տուն գալու։ Այդպես է կյանքը։ Ինքն էլ է ծառայելու, կապ չունի աղջիկի։ Ես էլ ծնվել եմ Շիրակի մարզի Վարամաբերդ գյուղում։ Իմ տեղս էլ է Շիրակի մարզ Վարամաբերդ գյուղում ծնվել։ Բայց Արցախ եք տեղափոխվել։ Արցախ են, ինքը 2 ամսական տեղափոխվել ենք Արցախ։ Հիմա իմ երեխուս տունը հանգիստը Վարամաբերդ գյուղում է դրած, Խաչքարուն իմ ճանապարհին դրած։ Ոնց որ կարգն է, հեծե վերել եմ իմ երեխուս տուն ու տեղը սարքել շինել, էս իմ։